մենք գործենք այս նույն կազմին հետագայում, փորձեր սովորեցնել, թե ինչպես հետագայում աշխատելու։ Այդ մեր ուսումնասիրությունները 6 մասերում, ես զապատման մեջ եք ասեմ, ցույց տվեց, որ կանայք քիչ գիտեն, թե ոնց իրենց իրավունքները իրականացնել։ Ու մենք փորձենք ձեզ օգնել, որպես դուք իմանաք այդ քարոնա պլաններում ինչպես ձեր կարծիքները ու ձեր ընտրողներին ներդնել, ինչպես հասնել նրան, որ ձեր հավաքանու ղեկավարը ձեզ լսի, մնացածները ձեր հավանություն տան, տղամարդիկ, որոնք մեծամասնություն կկազմեն, ես դա լավ գիտեմ, ինչպես նրանց համոզել, ոնց կուլիսների հետևում նրանցից մի մասի հետ աշխատեն, որ հետո գնա արդեն քննարկման ժամանակ իրականացնեն, ճիշտ ասում, հա։ Մենք որ եթե դուք այսպես սկսեք, որ ձեր խոսքը ուղիղ լինի, մարդկանց համար հաճելի լինի և լինի հիմնավորված, նրանց կարողանաք համոզել, թե ինչի համար դուք մեծ Բայց ես զգացի, որ դուք արդեն որ ժպտում եք, ուրեմն մեր գործերը լավ են։ Ես ձեզ ցանկանում եմ հաջողություն, ձեզ, ձեր ընկերներին, ձեր գյուղերին, ձեր ծուխերին, հա, որպեսզի դուք ունենաք հաջողություն։